Սիրելիներ, ողջունում եմ ձեզ, սա զրույց առաջնորդի հետ հաղորդաշարն է։ Նորից մեր զրուցակիցն է այսօր Արևմտյան թեմի առաջնորդ, գերաշնորդ Տեր Հովնան, Արքեպիսկոպոս Տերտերյանը։ Սրբազան հայր, Աստված օգնական։ Աստված Բաբան, իր շնորհակալություն այս առիթի համար։ Վստահ եմ, որ յուրաքանչյուր հաղորդում շահեգան է իր փոխանցությամբ եւ նաեւ մեր ժողովուրդը հետաքրությամբ կհետևի այս հաղորդաշարին եւս։ Հուսանք, որ այդպես է Սրբազան, եւ այսօր ցանկանում եմ ձեր հետ խոսենք, զրուցենք առաջնորդանում եւ ընդհանրապես թեմում կատարվող այն բոլոր ծրագրերի առաքելությունների մասին, որոնք շատ կարևոր են իրենց բնույթով, սակայն միգուցե շատ չեն երևում, եւ ուշադրության կենտրոն այսպես առանձնապես չեն գալի, որ շատ կարևոր է, եւ այս ծրագրերն ու առաքելությունները մասնավորապես այսօր վերաբերվում են երիտասարդներին, մեր մանուկներին, պատաններին, եւ երկու ծրագրերը, որ կուզեի խոսենք այսօր, դրանք կիրակնօրյա դպրոցներն են եւ շաբաթօրյա դպրոցները։ Նախ ինչ նպատակով կուզեմ սկսենք կիրակնօրյա դպրոցներից, քանի որ ինքս նաեւ ընդգրկված եմ կիրակնօրյա դպրոցների այս ծառայության մեջ, ժամանակին Արևմտյան թեմը կիրակնօրյա դպրոցների ծառայությունը երբ սկսեց տասնամյակներ առաջ, ինչ որ նպատակ էր հետապնդում կիրակնօրյա դպրոցները, որպես այդպիսին մեր ավանդության մեջ չեն եղել եւ մեր ասելով հայ առաքելական եկեղեցու, եւ այս միջավայրում արևմտյան հասարակության մեջ կարծեմ յուրահատուկ դեր է կատարում կիրակնօրյա դպրոցը։ Ինձ հետաքրքիր է, ամենասկզբից, երբ որ սկսվեց ծառայությունը, ինչ նպատակ է հետապնդել եւ ինչ է վերջնակետը, այսինքն նպատակը։ Շնորհակալություն, մենք կուզենք նախ մասնավոր գերբով մեր երախտագիտությունը հայտնել այս նախաձեռնության համար, որովհետեւ գիտենք, որ կսկսիք հաղորդաշարը, որու ընթացքին աստիճանաբար յուրաքանչյուր զրույց պիտի կենտրոնանա առաջնորդանի այս կամ այն առաքելության վրա, եւ լավ է, որ յուրաքանչյուրին անդրադառնանք, որովհետեւ առաջնորդանը ներկա պայմաններում մեջ նախաձեռնած է ավելի քան 30 տարբեր առաքելություններ զանազան դարիքներու համար, մանուկենը սկսած մինչև նաեւ դարեցներ, որտեղ մենք ներգրավված ենք որպես հոգևորական, մեզ հետ ունենալու նաեւ մեր քահանայերը, վստահելու համար, որ յուրաքանչյուր առաքելություն օղակը կստեղծի հավատացյալի եւ եկեղեցու կյանքի միջեւ։ Այսօր ուրախ եմ, որ պիտի սկսենք կիրակնօրյա վարժարանով եւ այնուհետեւ շաբաթօրյա վարժանին նաեւ նվիրելով այս զրույցը։ Կիրակնօրյա վարժարան։ Կիրակնօրյա վարժանի գլխավոր մտահոգությունը եւ առաքելությունը հավատքի ուսուցումն է, քրիստոնեական հավատքի ուսուցումն է։ Մանուկի կյանքը, հոգևոր կյանքը մշակելու համար Աստծո սիրով եւ իմաստությամբ, որպեսզի մանուկը այդ երկյուղով, Աստծո երկյուղով եւ իմաստությամբ աճի եւ մեծնա, եւ իր ամբողջ կյանքի ճանապարհորդությունը Աստծո հետ լա, քայլե Քրիստոսի հետ, Քրիստոսի նմանակությամբ ապրի նաեւ իր կյանքը։ Եվ երբ խոսենք կիրակնօրյա վարժաններու մասին կամ կիրակնօրյա վարժանի առաքելության մասին, մենք անձնական փորձառությամբ կուզենք անդրադառնալ այս շատ կարևոր եւ չափազանց այդպես հիմնական նյութին, որովհետեւ մեր մանկության տարիներում մենք գիրակնօրյա վարժարան հաջախեցինք, բացի ամենօրյա վարժարան հաջախել է, գիրակի առավոտները մենք սուրբատարակին մասնակից էինք, շաբիկ կհագնեինք, երգեցիկ տասի մաս կգազմեինք, եւ դուն էր տալով գիրակնօրյա, ուրեմն սիրո սեղանին շուրջ գտնվել է, հետո մեր ծնողներու առաջնորդությամբ գվերատարնային կիրակնօրյա վարժարան։ Ուրեմն ինչքան կարևոր էր կիրակնօրյա վարժարանը, որ մենք հատուկ ժամեր կդրամատրեինք գիրակի կեսօրը վերջը հետ միջօրեին լալու կիրակնօրյա վարժարան, եւ դարիներու այդպես տևողությամբ դասարաններ նաեւ հաստատված էին, մենք կհետևեինք մեզի դրված դասընթացներուն։ Բնական է, դպրոց չէր այն հասկացողությամբ, ինչ որ
ամենօրյա վարժարաններ, բայց նաև լրջությունը, նաև ղարկաբաղությունը, գառուցվածքը լավագույնս նախաձեռնված էր վստահելու, որ մանուկը գազմագերված ձևով գսորվի Աստծո մասին, մանուկը գազմագերված ձևով գմփոշխնե ավետարանի դասերը, մանուկը այդ բոլորի մեջ կտեսնե Քրիստոսի ներկայությունը։ Այս անդրադարձը մենք կատարեցինք, որովհետև մեր անձնական կյանքի փորձով նաև ուզեցինք ցույց տալ, որ այդ տարիներուն սիրեցինք, զգացինք նաև կարևորությունը, նաև փապակելով մեկնեց անկիրատնորիա վարժարան, և հետ միջորեին, գիրակի օրերու հետ միջորեին մեր հաջախելը կիրատնորիա վարժարան, դա պարտավորություն չէր, որ գվերցնեինք մեր վրաս, սիրողապար կմեկնեինք այնտեղ, և դակավին այլ նկատառումներով մենք կուզենք խոսիլ, շեշտը տնել կարևորության մասին գերատնորիա վարժանի առաքելության, կսպասենք անշուշտ ձեր արդյունքներում։ Սրբազան, այսօր իհարկե այստեղ նշեցիք, որ եկեղեցուց հետո, Սուրբ Պատրաստից հետո եք այցելում Կիրակնորիան, այստեղ ցավոք սրտի Կիրակնորիա դպրոցների դասընթացները ընթանում են Պատրաստին գից նույն ժամանակահատվածում, ինչու է այսպես դրված այստեղ։ Այստեղ կյանքի պայմանները բոլորովին այլ են, որովհետև այլևս երկիրը չէ, որովհետև երկրի պայմաններու մեջ եկեղեցին թաղի մեջ կգործեր, մենք ոտքով կմեկնեինք դեպի գիրատնորիա վարժարան, երթևեկության հատուկ դժվարություն չկար թաղերու միջով 5-6-3 րոպե դարբերություններով այդպես կհասնեինք դպրոցը, որտեղ նաև եկեղեցին կգործեր, դպրոց եկեղեցի մեկ համալիրի մեջ կգործեին, այդ իմաստով թյուրին էր այդ ասենք թրույտը, բայց այստեղ, այս երկրի մեջ մենք գիտենք, որ այն թյուրությունը չգա, որ թաղի եկեղեցին և թաղի դպրոցը այնքան աշխարհակրական օրեն մոդել լար մեր հավատացյալներու համար, հետևաբար այլ միջոցի դիմեցինք, տեսակետով նաև օգտվելով այս օրվա պայմաններեն Սուրբ Պատրաստի ընթացքին, ապահովելով ծնողներու ներկայությունը, ապահովելու նաև փոքրերու ներկայությունը Կիրակնորիա վարժարանին ներս։ Ուրեմն էական չէ, թե երբ կգազմագրվի այդ դպրոցը, բայց էական է, որ Կիրակնորիա վարժարանը անպայման գործե եկեղեցու հովանու ներքո, որտեղ ինչպես ասինք մեր խոսքի մեջ, այն դպրոցն է Կիրակնորիա վարժարանը, որը հիմնական օրենք գմիտի իր կենտրոնացումը ունենալ երեխայի հավատքի կյանքի մշակումին վրա։ Ինչ բնույթ է կրում Կիրակնորիա վարժարանի դասընթացը և ովքեր են այն դասավանդում, որովհետև կասկածում եմ, թե նախ նշեմ, որ 40-ից ավել ծուխ և եկեղեցի ունենք թեմում, և գրեթե բոլոր այս համայնքներում ունենք Կիրակնորիա վարժարաններ, ուստի ամեն վարժարանը ունի մոտ մի քանի դասարան, ամեն դասարանը մի ուսուցիչ կամ երկու ուսուցիչ, ուսուցչուհի, և վստահաբար սրանք մարդիկ են, ովքեր կամավորներ են կամ մասնագետներ են ինչ-որ մի ոլորտի, որտեղից են այս մարդիկ գալիս, մասնագետներ, և ինչ առարկաներ են դասավանդում կամ ինչ դասագրքերից են օգտվում։ Կարևոր է, որ այս հարցումը դվիք, որովհետև մենք նաև կուզենք իրազեկ պահել մեր ժողովուրդը, որ ինչքան այլ կամավորական սկզբունքներով գազմագերված է Կիրակնորիա վարժարանը կամ Կիրակնորիա դպրոցները մեր թեմական կառույցներս, այնուամենայնիվ մասնակիտացված մոտեցում է, որ մենք ցուցաբերենք, հատկապես վերջին 10-15 տարիներ ընթացքին մենք ստեղծեցինք նաև հատուկ նաև վերապատրաստության դասընթացներ Կիրակնորիա դպրոցներու ուսուցիչներու համար, դնորեններու համար, որովհետև ծնողները պետք է դեղյակ դառնան, որ
ինչքան էլ սիրողական դրամատուրգիայում գուկան գամավորական սկզբունքներով գուկան ուսուցիչները դասյարակելու համար մեր Սուրբ Եկեղեցու եւ մեր համայնքի զավակները այնուամենայնիվ մոդեցման եղանակը մեթոդիկան պետք է որ ավելի արդիական լա եւ ավելի մասնակիտական մոդեցում կարողանանք ցուցաբերել այլապես երեխան պիտի խրճի եթե դեսնե որ համապատասխան գազմագերվածությունը չկա ուսուցիչի կողմէ եւ որպես դասյարակ եւ նաեւ գիտելիքներով հարուստ որպես անձնավորություն ես իբադիվ մեր գիրատնորիա վարժաններու դնորեններու ուսուցիչներուն պիտի զեմսել որ մեր թեմի բոլոր զուխերը բոլոր եկեղեցիները հատկապես այս վերջին 10-15 տարիներու ընթացքին աչալուրջ կերպով հետևողական աշխատանքով նոր մագարտակի վրա բարձրացած են գիրատնորիա վարժանը եւ շատ դեղերու մեջ գրգնապատկված են գիրատնորիա վարժաններու աշակերտներու տիվերը քիչ է դու մենք պիտի նաեւ անդրադառնանք հատկապես այն հիմնական պես մտահոգության վրա թե ինչու պիտի մանուկը գիրատնորիա դպրոցի երթա չէ որ գրնար նաեւ այլ սպառումներու հետևիլ նույն օրը նույն գիրակի օրը սուրբադրակի մասնագիտը լալով հանդերձ գրնար նաեւ ինքը մեգալ հետաքրություն այդպես հետապնդել այդ առանցին նյութն է որ ու մենք ուզենք անդրադառնալ բայց այստեղ անգամ եւս կուզենք շեշտել որ մեր մոդեցում եղած է զուտ մասնակիտական սիրողական նկատի ունենալով հանդերձ մեր ուսուցիչներու վերաբադրասությունը մեր դասակրկերու պատրաստությունը մեր վերաբադրաստման այդպես դասընթացները ամեն տարի դպրոցներու ուսուցիչներու եւ դնորեններու համար որու շարունակականությունը անխափան անցնող դարերներ ընթացքին կորզնականացած է։ Ինձ հաճախակի երբ ծնողները դիմում են կամ հարցնում են հետաքրքրություն են ցուցաբերում թե ինչ եք դասավանդում, ինչ եք սովորեցնում երեխաներին, անմիջապես պատասխանում ենք որ կրոնական հիմունքները, քրիստոնեական հիմունքները, եկեղեցու պատմություն, սուրբեր, տոներ եւ այլն էս ամեն ինչը։ Բայց նաև կան ոմանք, ովքեր որ հարցում են ինչու, ինչ կարիք կա երեխային գիրակնորյա դպրոց տանել։ Ինչու պատրաստին չմասնակցի ուղակի, պարզապես, կամ ինչու տանը չսովորեցնենք եւ սրանով ուղակի բավարարվենք։ Գիտեք, այս հարցում երկու դայեկ բահմը մտածեցի, ինչու համար մարդը պիտի ինքզինք նաև գազմագերբե բաչածեվով հակուստ հակվի այլապես գրնար անդարի մեջ բնագիլ ինչպես գենտանիները մենք այդ ընդրությունը չենք կրնար ընդունելի համար էր այդպես էլ մարդու հոգին պիտի նաև իր վրա վերցնե հակուստը որ աստծո սերն է հակուստը որ աստծո իմաստությունն է հակուստը որ քրիստոսի նմանակությամբ ապրելու մոդեցումն է եղանակն է եւ ինչ կնշանակի քրիստոսի նմանակությամբ ապրել կնշանակի որ մանուկը, պատանին, երիտասարդը, չափահասը, մենք բոլորս պիտի ընդրենք կյանքի այն ճանապարհը, որը ընդունելի է Աստծո աչքին, որը ընդունելի է մարդու համար, մեր նմանագիտներու համար, այլապես մենք կրնանք կյանքի մեջ սանսարցակ կյանքով ապրել, ամեն ինչ ընդունելի դարձնել, սդախոսությունը, քողությունը, անհարգալից վերաբերմունքը, անբաճաճ գեցվածքները ցանկի մեջ այս բոլորը պետք է սրբակրվի մարդու ցանկի մեջ այս բոլորը նաև պետք է մադուցվին դագավի մանուկ հասակին որովհետեւ մանուկը աճի է մեծնա փոփիկ չմնա հոգևոր ցանկի մեջ որտեղ մենք քիչ առաջացինք մարդը գրնա փոփիկ եւ մեր Գաբրիել բայց նաև հոգևոր իմաստով փոփիկության մասին խոսք կա եւ պետք է հերուբայենք մենք մեզ այդ փոփիկությունեն չզրգենք մենք մեզ աստծո ներգայությունեն մեգալ խոսքով ինչպես Պողոս Արաքյալը գտելատրե մեզ հետեւաբար մանուկի հոգևոր դասյարակությունը հավատքի կյանքի դեսանկյունից դիտված չափազանց կարևոր է եթե մենք մանուկը իր փոքր դարիքին անչափահաս դարիքին մենք չմոդեցնենք աստծուն զասված սիրելու, աստծո ճանապարհը գտնելու,
Քրիստոս դարձնելու համար իր մտադիբարը, իր ցանկի մտադիբարը այլապես ավելի ուշ կլա, անգամը որ հասակ կառնեն, կնան լավ մարդիկ լալ, բայց պետք է արմատներուն դանիլ այդ մանուկը, պետք է այդ երիտասարդը, բադանին գիտնա թե ով է արմատը իր ցանկին, Աստված ինքն է հաստատությունը իր ցանկին, Քրիստոս Աստված որդին արմատն է իր ցանկին, որ վրա ինքն նաև հաստատ է իր ցանկը, այդ բոլորով հանդերձ արդեն մարդը ամեն վարգյան գրնա սխալի մեջ գտնել ինքը, թերության մեջ լալ, թերություններ արձանագրել, բայց այդ բոլորը կսրբակրվին, երբ որ մարդուն գտնի մեծակույն զենքը, հոգևոր զենքը, ինքնագիտակցության նաև կարողականությունը, ինքն կտեսնելու աղոտքի մեջ, որովհետև աղոտքը նաև ցանկի հայելին է, սրբակրելու ինքն համապատասխանորեն, որպեսզի մարդը կարողանա հրաշագործել նաև իր ցանկը, վեր կանգնելու նաև ցանկի բոլոր տեսակի, ուրեմն այն ճանապարհներն, որոնք հերու կբահեն մեզ Աստծո մեջ։ Սրբազան հայր, ինչպես պիտի հասկանանք, արդյոք կիրակնորյա դպրոցում երեխայի հոգևոր դաստիարակությունը սա շարունակությունն է ընտանիքի հոգևոր այն դաստիարակության, որ տրվում է, թե հակառակը, որովհետև իմ փորձառությունից ելնելով, լինելով կիրակնորյա վարժարանի տնօրեն, հաճախակի տեսնեմ, որ շատ ծնողներ ուղղակի ակնկալում են, որ բերելով երեխային կիրակնորյա դպրոց, երեխան ինչ որ ստանա, ինչ որ սովորի, այդքանը կարծեմ բավարար է, եւ մնացածը ծնողների հոգսը չի։ Սա կարևոր մտահոգություն է։ Մի քանի իմաստով մենք մեր մտահոգությունները կամ մոտեցումները պիտի բացատրենք։ Նախ ընտանիքը մեր հասկացողությամբ դունը, մանրագերտն է եկեղեցու։ Հայր, մայր, զավակներով եկեղեցի են մեզ համար։ Մենք այդպես կնայինք ընտանիքին, որովհետև ընտանիքը սուրբ է, ընտանիքը հաստատողը Աստծո խոսքն է, հետևաբար այդ խոսքով ապրող ընտանիքը, ընտանեկան ուրեմն միջավայրը, հայր, մայր, զավակներով փոքրիկ եկեղեցի մնեն, և գուքան իրենց կյանքը նաև առաջնորդելու ընդհանրական եկեղեցու կյանքի մեջ, հոմ պետք է տեսնել համակորձակցությունը կազմակերպված եկեղեցին և մասնիկը, փոքր մասնիկը, որ ընտանիքն է։ Եթե այդ համակորձակցությունը մենք չկարողանանք ապահովել ընտանիք և եկեղեցու մեջ ընտանիքի միջև, առաքելությունը համապատասխան հաջողությունը չի գնարարցանակրել։ Հետևաբար մեր բոլոր ընտանիքները, ծնողներ պետք է նաև իրենք հետամուտը լան, թե իրենց ծավակները ինչ կսորվին գիրատնորյա դպրոցեն ներս, և նաև հետապնդողը լան, վստահ լալու, որ այդ կապը դպրոցի հետ, գիրատնորյա դպրոցի հետ, կապը Աստծո հետ կշարունակվի նաև դունեն ներս, կշարունակվի նաև թաղեն ներս, համայնքի կյանքեն ներս, այլապես դասընթացքից է, որ մենք չենք կրնարվեցնել գիրատնորյա վարժարանի ուսմունքները, գիրատնորյա վարժարանի մեջ դրվածը պիտի նաև դրսևորվի մեր առօրյա կյանքի մեջ, ընտանիքի կյանքի մեջ։ Այստեղ անգամ ևս շեշտը տնելով համակորձակցության վրա, մենք ուզենք մեր խնդրանքը, մեր սպասումը արդահայտել ծնողները, որ սիրելի ծնողներ, թուք ձեր ընտանեկան ուրեմն օջախեն ներս, ուսուցիչներ եք նաև, դասյարակներ եք նաև, գիրատնորյա դպրոցեն ներս ուսուցանված դասերը գրգնողներն եք, նաև դասավանդողներն եք, վերակաղող կատարողներն եք, որպեսզի առաքելությունը դառնա բացարի կերպով հաջող առաքելությունը։ Սրբազան, կիրակնորյա դպրոց վարժարանների հաջողությունը ապահովելու համար ձեր անմիջական հոգացության ներքո գործում է թեմի քրիստոնեական դաստիարակության խորհուրդը,
ինչ գործունեություն է կատարում այս մարմինը։ Մենք շատ երջանիկ կսկանք, որ եկեղեցու գյանքի մեջ կան բացարիք կերպով կազմակերպված անցինք, որոնք թեկուզ և կամավորականը սկսմունքներով, բայց նաև համապատասխան գիտելիքներով հարուստ, հավատքի գյանքով հարուստ և համապատասխան գիտելիքներով հարուստ անձինք են, որոնք կովկովի կալով ընդունած են մեր գոմեհրավերը կազմելու համար գետրոնական մարմինը, քրիստոնեական դաստիարակության խորհուրդը ղեկավարելու և առաջնորդելու համար գիրակնորդյա վարժարաններու առաքելությունը։ Այս խորհուրդը մեզ իրապես զարմացուցած է, այնտեղ ունենք պատասխանատուն, ընդհանուր պատասխանատուն, այնտեղ ունենք նաև կենտրոնական խորհրդի անձինք, որոնք կովկովի կալով զարմանալիորեն բացարիք աշխատանք կկատարեն և գրեթե գրնամսել ամբողջությամբ իրենց ենք վստահած այս առաքելության կորզնականացումը և հաջողությունը, որովհետև մարդկային օրենախ մենք չի պիտի կարողանայինք այդ բոլոր աշխատանքը հովանավորել և ղեկավարել, բայց պարտավորություն և պարտականություն գտնելու ճիշտ մարդիկ, որպեսզի անհետացկելի առաքելություններ կան եկեղեցու կյանքի մեջ, որոնց մի առաջինը գիրակնորդյա վարժարանն է, մենք կարողանանք իրապես դարձնել ամենափայլուն ծրագրերը և առաքելությունները մեկը մեր թեմի։ Հաջորդ առաքելությունը, որ կուզեմ այսօր զրուցենք Սրբ Ազան, սա շաբաթօրյա վարժարաններն են։ Շաբաթօրյա վարժարանները իրենց գործով, իրենց առաքելությամբ տարբերվում են կիրակնորյայից իրենց բովանդակությամբ, այսինքն հայոց լեզվի ուսուցում, հայոց գրականության, պատմության, երաժշտության, մշակույթ և այլն։ Ինչ կարիք կա շաբաթօրյա վարժարան ունենալու, եթե կան գործող, ուրեմն, ամենօրյա հայկական դպրոցներ։ Ձեր հարցումը, որ գոյեք մեզ շաբաթօրյա վարժարանների մասին, մենք կկարևորենք և կորզնամես արդեն այդ մենք ցույց տվինք վերջին 10-15 տարիներու ընթացքին, շաբաթօրյա վարժարանների թիվը գրեթե 10 անգամ ավելացնելով և դպրոցներու և նաև աշակերտության։ Առաջի շրջանին, երբ առաջնորդ ընտրվեցանք, մի քանի շաբաթօրյա վարժարան կգործեր այս թեմական գարությաններս, ներկայիս ավելի քան 22 կազմակերպված, բացարի կերպով կազմակերպված շաբաթօրյա վարժարաններ կան։ Ինչպես կիրակնորդյա վարժարանների բարակային մեր քննադատությունը մենք ուզենք հղել մեր հոգևոր հովիվներուն, այստեղ ի մասնավորի մեր քննադատությունը նաև հոգևոր հովիվներուն շաբաթօրյա վարժարաններ կազմակերպելու կարևորագույն առաքելության մեջ ավելի քան 1500 աշակերտներ շաբաթօրյա վարժարան կավարդեն, կհաճախեն նաև այսօր։ Եվ արի կա փոքր թիվ չէ, կարճ ժամանակի մեջ փոքր թիվ չէ։ Օրինակի համար, երբ կխոսինք Սիաթլի մասին, Սիաթլի մեր համայնքի մեջ գործեր շաբաթօրյա վարժարանը 1012 աշակերտներով, այսօր ունինք ավելի քան 120 աշակերտներ։ Դա կպացադրե, թե ինչպիսի թապ է առած շաբաթօրյա վարժարանը, ոչ միայն այդ մեկ համայնքի մեջ, նույնը գրնանք նաև վերակրել առաջնորդանից Սրբոց Խևոնտյանց փոքրիկ ռեշտակներ շաբաթօրյա վարժարանին, որտեղ ունինք ավելի քան 320 աշակերտներ, նույնը կվերաբերի Սրբոց Արաքելոց շաբաթօրյա վարժարանին, նույնը կվերաբերի Սուրբ Սարգիս Հայաստանի եկեղեցու շաբաթօրյա վարժարանին և իսկ բոլոր շաբաթօրյա վարժարաններուն։ Ինչու համար շաբաթօրյա վարժարանների կազմակերպությունը, որովհետև շաբաթօրյա վարժարանի մեջ գրեթե 3 ժամ դևողությամբ մեր մանուկներուն ուսուցանենք հայոց լեզուն։ Դժվար թե անուն կատարել ապես տիրապետեն հայոց լեզվին 3 ժամվա ընթացքին, բայց միան լեզուն չէ հարցը այստեղ և էականը,
Լեզվի հետ միասին գա հայոց պատմություն, լեզվի հետ միասին գա հայ երկը, լեզվի հետ միասին գա նաև մշակույթի պատմություն եւ այն բոլոր կարևորագույն առաքելությունները, որոնցով կարելի է ապահովել ինքնությունը հայ բադանիին եւ հայ երիտասարդին ինքնությունը։ Եվ փառք Աստծո հաջողած ենք այդ առաքելության մեջ, եւ սակայն փավարարված չենք, որովհետեւ գուզենք դագավին գրգնաբադգել տիվը մեր շաբաթօրյա վարժաններուն, հոն ու փոքր համայնք կգործե 5 հոգիով, 7 հոգիով, 10 հոգիով, պետք է սկսել շաբաթօրյա վարժան եւ զարմանալի օրեն պիտի տեսնենք, որ ինչպես շատ կարճ ժամկետի մեջ այդ նույն շաբաթօրյա վարժանը թափ կառնի եւ գմեզնա։ Կարևորը նախաձեռնելն է, եւ մենք կտեսնենք, որ մեծն Լոս Անջելոսեն թուրս ուրիշ երկ չկա, շաբաթօրյա վարժանները օրհնություն եւ փրկություն եղած են մեզ համար, որպեսզի մեր մանուկները եւ բադանիները առաջնորդենք դեպի շաբաթօրյա վարժարան։ Այստեղ կարևոր է եւ էական է ընդգծել այն նույն մոտեցումը, ինչ որ գիրատնօրյա վարժարաններուն էր, ուսուցիչներու պատրաստությունը եւ վերապատրաստությունը, դասակրկերու պատրաստությունը, քրիքլումներու պատրաստությունը, մեկ խոսքով այն բոլոր համապատասխան քայլերը, որոնցով կարելի է ուրեմն ապահովել եւ ապահովակրել շաբաթօրյա վարժանի առաքելությունը մեր թեմական կյանքերս։ Սրբական, նշեցիք, որ ժամանակին մի քանի ընդամենը շաբաթօրյա դպրոց էր, եւ սրանք, եթե չեմ սխալվում, գործում էին անկախ, ամեն մեկը իրեն ծրագիրը փնտրելով, հայթայթելով կամ իրենց նախընտրությամբ դասավանդումները անցկացնելով։ Ինչպես են գործում շաբաթօրյա դպրոցները այսօր եւ ինչ մարմին է դրանց ղեկավարում։ Մեծ բարեփոխություն է, որ մեր շաբաթօրյա վարժարանները եւս ունին այս թեմաներս շաբաթօրյա վարժաններու գետրոնական մարմինը, որոնք գլխավոր բարդականությունն է ապահովել քրիքլումը, ապահովել ուսուցիչներու պատրաստությունը, ապահովել դպրոցներու ծնունդը, ապահովել դարեգան հատուկ սեմինարներ ուսուցիչներու վերապատրաստության։ Մեկ խոսքով, այս բոլոր քայլերը կարնվին նաև շաբաթօրյա վարժաններու գետրոնական խորհրդի կողմէ, որպեսզի կանոնավորությունը ստեղծվի։ Այլապես, յուրաքանչյուր շաբաթօրյա վարժարան սիրողական անցին կողքովի բերելով իրենց թերը, իրենց կարելին իգործ գտնեն, բայց դա մոտեցում չէ, դա հաջողության չի գրնար առաջնորդել մեզ։ Կգնահատենք եւ երախտաբարդենք բոլոր առնց, որոնք մինչև վերջերս այդ ոգով են գործած, բայց հետ այսու կարելի չէ ընթացք տալ եւ արդոնելի չենք գտնել, որ համապատասխան միջոցներում չդիմվի գիրատնօրյա վարժաններու կողքին շաբաթօրյա վարժարանների եւս կազմակերպելը։ Շատ լավ, Սրբազան հայր, շատ շնորհակալ ենք այսօրվա այս զրույցի համար։ Վերջում պիտի խնդրեմ ձեր ուղերձը ըղեք։ Մեր խնդրանքն է, մեր սպասումն է, որ ծնողներ, հատկապես երիտասարդ ծնողներ, հայրեր եւ մայրեր իրենց մանուկները, իրենց ապագները գիրատնօրյա վարժարան բերեն, որպեսզի մեր մանուկները մեզնան Աստծո սիրով եւ իմաստությամբ։ Մեր խնդրանքը զբաղումն է, որ ծնողները նաև երիտասարդ ծնողները իրենց մանուկները, զավակները հայտրոց նաև բերեն։ Օրին, երբ մեր բարդականությունը կգադարենք, վաղը երբեք մենք վայ չպիտի ասենք, ինչու մեր զավակներուն այդ հնարավորությունը չդվինք։ Դռները բաց են եկեղեցու, եւ գիրատնօրյա վարժանի եւ շաբաթօրյա վարժանի առաքելությունները գործնականաց, մենք արդեն բացարիք նվիրյալ ծառայողներով, եւ եկեք սիրելի ծնողներուն անգամ եւս մեր գոչը հղենք, որ բերեն իրենց ավակները, իրենց մեծ դունը, աղոտքի դունը, Սուրբ Մեսրոպ Մաշտոցի դունը, որպեսի հավատք ուսուցանենք իրենց, եւ նաեւ հայ լեզուն եւ հայ մշակույթին
դեղյակ եւ իրազեկ դարձնենք մեր զավակները։ Անչափ շնորհակալ ենք սիրելի Սրբազան հայր, սիրելիներ շնորհակալ ենք, որ դիտեցիք այս հաղորդումը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։